Krista Pulik, Kristofer. Sunum të të shnur hapur. Uzumem. Uzumem shatem. Uzum vër kesi ma kërkimu pa qem like. U shnur hapurem kodë në zian tonë. Kristofer, happy birthday. Sunum të të shnur hapur. Vër që opës qor stari heto kodë zanum të gjisht orot të në shumës. Asa vër lëma. Tele, në që mahtëm. Մաղթում եմ, որ անցես տարվա ստացված նվերը դու վերջ վերջով կարողանես օգտագործել, մաղթում եմ աշխատանքում մեծ շատ շատ մեծ հաջողություններ, անձնականում երջանկություն և իհարկե շատ շատ ճամփորդություններ, տարին գոնե մի քանի անգամ, իսկ ամենակարևորը, որ միասին մտածածը մենք իրագործենք, սպասում եմ, քեզ շատ սիրում եմ, կարոտում եմ, Քրիստ, ասում են մոտ մարդկան չես կարող ասես, այն ամեն ինչ զգում ես, որովհետև սերը շատ շատ է, ես ուզում եմ, որ դու հիշես, ես քեզ շատ շատ եմ սիրում, ու ուզում եմ, որ միշտ լինես հաջողակ ու երջանիկ, ու սիրես ու սիրվածնես, ուզում եմ, որ միշտ ունդիդ բոլորս իրար հետ նշենք, ու ծնունդիդ վերջում բոլորիս համար դու քո կոֆեները սարքես ու վրա կգրես մեր անունները, իբր մեզ շատ ես սիրում էլի, չնայած գիտեմ, որ մեզ շատ ես սիրում, մի խոսքով, Kristofer, ծնունդը շնորհավոր, արևս, քեզ մաղթում եմ երջանկություն, սեր, ջերմություն, քո կրեատիվնեստի չափ ուզում եմ, որ դու անակնկալներ ստանաս ես կյանքում, ինչքան որ քո ստեղծագործականության շրջանակներում դու բոլորիս ես ուրախություն պարգևել, ուզում եմ, որ հիմա էլ այդ ամեն ինչը փոխադարձաբար քեզ վերադառնա, դու շատ ուժեղ ներուժ ունեցող մարդ ես, հզոր ներուժով մարդ ես, ու դու պիտի կյանքում մենակ երջանիկ լինես, այլ ընտրանք չունես, դու պիտի քո զսպվածությամբ ու քո լռությամբ, որ բոլորին ամեն ինչով ուզում ես փոխադուցես, ջերմությունը տաս, ամեն ինչով մարդկանց փորձում ես ուրախացնել ու երջանկացնել ու անակնկալներ մատուցել, ուզում եմ, որ այդ կարողությունը նաև քեզ բերի, այդ հաջողությունը ու սերը ու երջանկությունը, քո երեխու հետ, քո նոր կյանքով, քո նոր երկրի ապրածով, հա, որովհետև հիմա օտարության մեջ ես ու մենակ ես, իմացի, որ ստեղ կան շատ քեզ սիրող մարդիկ, հատկապես Գառնիկը, նա գիտես, քո լռությունը ամեն ինչից շատ ա սիրում, որ դու լուր ու հանկարծ մի օր կարող ասես հենց մի բան, որ բոլորիս զարմացնի ու տաղանդի արժանի տաղանդավորության հասնող մի հատ արդյունք տաս քո լռությամբ, ես քեզ պաչում եմ, ես քեզ գրկում եմ, ես քեզ շատ սիրում եմ ու շատ կարոտում եմ մեր խենթու խելար օրերը, որ ունեցել ենք գրասենյակային աշխատանքի շրջանակներում, կարոտում եմ շատ, իմացի, որ ամեն ինչ կանեի, որ նորից հավաքենք իրար գլխի ու մեր խնդրությունը նորից վերապրենք, բայց հասկանում եմ, կյանքում ամեն մի էջ նոր փուլ է ու նոր հնարավորություն է, ուզում եմ, որ դու հիմա օգտվես այդ քո հնարավորությունից, դու պիտի մենակ կարողանաս չդադարել երազել, չդադարել ստեղծագործել ու կյանքում ամեն ինչ կունենաս, պիտի սիրես ու սիրվես, դու այլ ընտրանք չունես, ես քեզ շատ սիրում եմ, արևս, պաչում եմ, գրկում եմ, Էդիտը Գառնիկովնա։